Ռուսաստանի նախագահի պաշտոնում վերընտրվելուց շաբաթներ անց այսօր Վլադիմիր Պուտինը առաջին արտասահմանյան այցով ժամանեց Թուրքիա, քննարկելու երկկողմ հարաբերությունների սերտացումը, տարածաշրջանի խնդիրներն ու սիրիական ճգնաժամի կարգավորումը։ Անկարայում նախագահական պալատում կազմակերպված հանդիսավոր ընդունելությունից հետո երկու երկրների առաջնորդներն առանձնացան, դրամփակ ձևաչափով բանակցությունները շարունակելու։ Արևմտյան լրատվամիջոցները նշում են, ռուս-թուրքական համագործակցությունը վերջին ամիսներին ավելի ու ավելի է սերտանում։ Նախագահ Պուտինի այցին նախորդել է երկկողմ շփումների աննախադեպ մի շարք։ 2017-ին Ռեջեփ Էրդողանն ու Վլադիմիր Պուտինը 8 անգամ դեմարդեմ հանդիպել են եւ ավելի քան 20 հեռախոսազրույց ունեցել։ Այս անգամ երկու նախագահները նախ հերակա կարգով մասնակցել են Թուրքիայի առաջին ատոմակայանի ԱԿՈ-ի հիմնարկեքին։ 4 բլոկից բաղկացած 4800 մեգավատ հզորություն ունեցող կայանն ըստ նախնական հաշվարկների շահագործման կհանձնվի 5 տարի անց։ Շինարարության վրա կծախսվի շուրջ 20 միլիարդ դոլար, ընդ որում ֆինանսավորումը ռուսական կողմն ամբողջությամբ իր վրա է վերցրել։ Երկկողմ համաձայնագրով շինարարության ավարտին ատոմականի բաժնետոմսերի 51%-ը կպատկանի Ռուսաստանին, 49%-ը կվաճառվի օտարերկրյա ներդրողների։ Ռուսաստանի նախագահին բնորոշելով որպես թանկագին բարեկամ, Ռեջեփ Էրդողանն այսօր Թվիտերում գրել է. ԱԿՈ-ն հսկայական նշանակություն ունի Թուրքիայի եւ ռուս-թուրքական հարաբերությունների զարգացման համար։ Կրեմլն իր հերթին հայտարարում է. Այս ծրագրով Ռուսաստանը կանգնում է Թուրքիայի միջուկային ոլորտի զարգացման ակունքներում եւ նպաստում է, որ թուրքերը յուրացնեն ժամանակակից միջուկային տեխնոլոգիաները։ Значимость этого масштабного инновационного проекта трудно переоценить. Այս մասշտաբային եւ նորարարական ծրագրի կարեւորությունը դժվար է գերագնահատել։ Ըստ էության, այսօր մենք ոչ միայն Թուրքիայում առաջին ատոմակայանի հիմնարկեքին ենք մասնակցում, այլև Թուրքիայում միջուկային ոլորտի զարգացման հիմքն ենք դնում։ Մենք սկսում ենք նոր ոլորտի ստեղծումը։ В атомной промышленности в целом мы создаём, начинаем создание новой отрасли. Միջերկրական ծովի ափին Մերսին նահանգում կառուցվող ատոմակայանից բացի երկու երկրներն այժմ նաև համատեղ գազատար են կառուցում։ Շուրջ 2 միլիարդ դոլար գնահատվող թուրքական հոսքը, որով նախատեսվում է ռուսական գազը սև ծովով հասցնել Թուրքիա, ապա հարավարևելյան Եվրոպա։ Էներգետիկ համագործակցությունից բացի Պուտինն ու Էրդողանը նաև ըստ պաշտոնական հաղորդագրությունների փակ դռների ետևում քննարկելու են Թուրքիային ռուսական S-400 զենիթահրթիռային համակարգերի մատակարարումն ու ռազմատեխնիկական ոլորտում հետագա համագործակցության ընդլայնումը։ Թեև ավելի վաղ ՆԱՏՕ-ի դաշնակիցները հրապարակավ քննադատել էին Անկարային Կրեմլի հետ կնքված այդ գործարքի համար, թուրքական լրատվամիջոցներն էլ չէին բացառել, որ դրանով Թուրքիան կարող է հայտնվել ամերիկյան պատժամիջոցների տակ, Էրդողանի վարչակազմը պնդում է։ Մտադիր չէ հրաժարվել։ Ավելին, օրեր առաջ, երբ ՆԱՏՕ-ի տասնյակ երկրներ միանալով Լոնդոնին արտաքսեցին ռուս դիվանագետներին, նախկին հետախուզ Սերգեյ Սկրիպալի եւ նրա դստեր թունավորման համար մեղադրելով Կրեմլին, Թուրքիայի նախագահը հայտարարեց. Անկարան Մոսկվայի դեմ քայլ չի անի չհաստատված մեղադրանքների հիման վրա։ Ռուս-թուրքական հարաբերությունների ջերմացմանը չի խանգարում անգամ այն հանգամանքը, որ երկու երկրները տրամագծորեն հակադիր դիրքորոշում ունեն Սիրիայի հարցում։ Ռուսաստանը պաշտպանում է նախագահ Ասադին, Թուրքիան նրա դեմ մարտնչող ընդդիմադիրներին։ Մենք սերտորեն համագործակցում ենք Ռուսաստանի հետ նաև Սիրիայում մահաբեկության վտանգը եւ պատերազմը հնարավորինս արագ ավարտելու հարցում, այսօր հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Ակնկալվում է, որ վաղը Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահներին կմիանա նաև Իրանի առաջնորդ Հասան Ռոհանին։ Երակոմ քննարկման հիմնական հարցը հաղորդումների լինելու է սիրիական ճգնաժամը։